Գիտակցություն և անկախություն։ Բոլոր ժամանակներում մեծ մտածողների, մասնավորապես փիլիսոփաների ու քաղաքագետների համար խնդրո առարկային եղել անկախությանն ու պետությանն առնչվող հարցերը։ 15-ից 16-րդ դարերի իտալացի քաղաքագետ, պատմաբան և գրող Նիկոլո Մակիավելին մեծապես կարևորում էր պետության ստեղծումը և դրա համար ընդունելի համարում նույնիսկ ամենածայրահեղ միջոցները՝ բռնություն, խաբեություն, սպանություն, դավաճանություն և այլն։ Նա թեև վախենում էր անկազմակերպ ժողովրդի շարժումից, խռովված ամբոխից, սակայն գտնում էր, որ ամբողջության մեջ ժողովուրդն ուժեղ է և նա է պետության հիմքը։ 21-րդ դարում, այսպես ասած մեր քաղաքակիր ժամանակներում, Մակիավելիի դարաշրջանի համեմատությամբ պետության ստեղծման և անկախության ձեռքբերման գործում շատ չեն փոփոխությունները։ Մեր պատմական զարգացման ընթացքը, մեր քաղաքագրության զարգացման ընթացքը ստեղծել են վիճակներ, որ հայ ժողովրդի պատմությունը որոշակի իմաստով առանձնացնում են այլ ժողովրդների կյանքի մեջ։ Հետևաբար մեզ համար անկախությունը ավելի մեծ արժեք ունի, ավելի կարևորություն ունի, որովհետև տակավված է նաև ոչ միայն ազատության ապահովման հետ, այլ նաև գոյապայքարի և հայրենի հողին տեր լինելու խնդրի հետ։ Սա մեր պատմության առանձնահատկությունն է։ Թե մարդկային հասարակության, թե անհատի անկախությունը սովորաբար հանդես է գալիս ազատության խնդրի հետ։ Ինչպես ասում են, մարդը ծնվում է ազատ, սակայն հասարակական կյանքում այս ազատության իրականացման լիարժեք դրսևորման միջոցը տվյալ հասարակության անկախությունն է, իսկ անկախությունն այն ճանապարհն է, որը տանում է դեպի պետականություն, պետության ստեղծում։ Մեր մեծ բանաստեղծներից Միքայել Նալբանդյանը հատուկ բանաստեղծություն ունի գրված, ազատություն, յուրաքանչյուր հայ հիշում է, և նա ասում է, որ աստվածատուր ազատությունը պետք է անկախության ճանապարհով իրականանա և այլն։ Հիմա տեսեք ինչ կա, բնական քաղաքագիտական իմաստով այս հարցը ունի իր որոշակի լուծումը, որոշակի տրամաբանությունը։ Այո, ազատություն, ազատությունը կարող է իրականանալ անկախության ճանապարհով, իսկ անկախությունը կարող է ապահովել ցանկացած ժողովրդի բացառապես սեփական ազգային պետությունը։ Եթե չունես ազգային պետականություն, քո անկախությունը սահմանափակվում է այն պետականությունով, որի կառուցվածքի մեջ ես, հետևապես ազատությունը դիարժեք չի։ Պետության գոյությունն ինքնին ենթադրում է միջազգային, միջպետական հարաբերություններ։ Հնագույն ժամանակներում, այսօր էլ, յուրաքանչյուր պետություն անկախ նրա զբաղեցրած տարածքի չափից, բնակչության թվից, որպես միջազգային իրավունքի սուբյեկտ հավասար իրավունքներ ունի։ Պետությունը միջազգային իրավական տեսանկյունից դա նախ և առաջ միջազգային իրավական հարաբերությունների հիմնական ակտորներից մեկն է, հիմնական գործող անձանցից մեկն է, այսպես կոչված, և պետությունը ինքնին հանդիսանում է առավել բարձրագույն մակարդակի, եթե սուբյեկտները դիտենք մակարդակի, հա, որոշակի մակարդակի վրա, ապա պետությունը հանդիսանում է առավել բարձր մակարդակի միջազգային իրավունքի սուբյեկտ։ Պետության նման հատկանիշը վերագրում իհարկե պետականության և պետության մի շատ կարևոր ատրիբուտ, դա ինքնիշխանությունն է։ Ինքնիշխանությունը իր արտաքին և ներքին դրսևորումներով։ Արտաքին դրսևորումը իհարկե առնչվում է արտաքին հարաբերություններում անկախությամբ և ինքնուրույն քաղաքականություն վարելու, իսկ ներքին ինքնիշխանության տարելիությունը կայանում է հետևյալում, որ պետական ինքնիշխանությունը հիմնված է ժողովրդի ինքնիշխանության վրա, այսինքն ժողովրդը հանդիսանում է պետությունում իշխանության աղբյուրը որպես այդպիսին, և միակ աղբյուրն է։ Կարևոր, սակայն ոչ առաջնային է մնում պետության միջազգային ճանաչման հարցը։ Պետությունը լինելով միջազգային իրավունքի սուբյեկտ, ըստ էության և կարիք ունի ճանաչման, և անուղղակիորեն և ուղղակիորեն նման կարիք չունի, որովհետև պետությունը նախ և առաջ միջազգային իրավունքի առաջնային սուբյեկտ է, այսինքն նրա ստեղծման համար հորույթը մեկի համաձայնությունը չի պահանջվում։ Մյուս կողմից իհարկե, որպեսզի պետությունը կարողանա դառնալ միջազգային հարաբերությունների, միջազգային իրավական ընտանիքի, պետությունների միջազգային ընտանիքի լիարժեք անդամ, անհրաժեշտ է, որպեսզի լինեն այլ պետություններ կամ այլ սուբյեկտներ, որոնք ցանկանան նման հարաբերությունների մեջ մտնեն այդ պետության հետ։ Այստեղ է գալիս ճանաչման հիմնահարցը։ Ճանաչման հիմնահարցը բավականին վիճահարույց է միջազգային իրավունքում, այն բազմիցս քննարկվել է տարբեր մակարդակներում, և միջպետական, և պետական, և գիտական, և բոլոր գրեթե մակարդակներում քննարկվել է ճանաչման հիմնահարցը, բայց այդուհանդերձ ճանաչումը մնում է առ այսօր բավականին վիճահարույց մի երևույթ, որովհետև
անհասկանալի է նախ եւ առաջ միջազգային իրավունքի տեսանկյունից ճանաչված լինելու համար քանի պետություն կես պետք է ճանաչի եւ արդյոք ճանաչումը կարող է ազդել պետության ինքնիշխանության կամ պետության կերպման կոնցեպցիայի վրա եւ մենք ունենք մի շարք դեպքեր երբ պետությունը ձևավորվել է երկար ժամանակ չի ճանաչվել կամ կառավարությունը ձևավորվել է երկար ժամանակ չի ճանաչվել բայց ցույց տալով իր կենսունակությունը վերածվել է ճանաչված պետության չմոռանանք որ որոշ մեկը չէր ցանկանում ճանաչել խորհրդային միությունը եւ միայն 32-33 թվականներին խորհրդային միությունը ճանաչվեց եւ նույնիսկ դարձավ ազգերի լիգայի անդամ չմոռանանք որ կային պետություններ, որոնք ճանաչված էին, բայց որպես այդպիսին գոյություն չունեին եւ այսօր էլ նման պետություններ կան, այսպես կոչված failed states, այսինքն ձախողված պետություններ, ինչպիսիք են օրինակ Սոմալին կամ մի շարք աֆրիկյան երկրներ, որոնք գոյություն ունեն միայն քարտեզի վրա։ Եվ պետք է նշել, որ պետականության երկրի ամենակարևոր ատրիբուտիկան դա ներքին կայունությունն է, դա այն բոլոր տարերի պահպանումն է, որոնք պետությանը տալիս են որոշակի կենսունակություն եւ որոնք քույլ են տալիս որ պետությունը կարողանա գոյատևել որպես այդպիսին անկախ նրանից ճանաչվել է այն թե ոչ պետականության պատմության մեջ բացառիկ է հայաստանի օրինակը հայ ժողովուրդը ժամանակ առ ժամանակ թեև կորցրել բայց նորից ձգտել եւ վերակերտել է իր պետությունը եւ այս իմաստով հայ ժողովրդի պատմությունը իր պետականությունը մշտապես վերականգնելու պատմություն է հայ ժողովրդի հազարավոր տարիների հայ քաղաքագրություն իր հազարավոր տարիների զարգացման ընթացքում ոչ թե պետականության չունենալու պատմություն է դարrel, այլ պետականություն ունենալու եւ կորցնելու դեպքում պետականությունը վերականգնելու պատմություն է։ Սա բոլորովին այլ ընթացք է եւ ես կարծում եմ, որ ժամանակագից սերունդը հենց պետք է դաստիարակվի սովորի այն տեսանկյունով, որ այո, մեր պատմությունը հարատև պետականության վերականգնման հարատև պայքարի պատմություն է։ Փաստերը շատ բերջախոս են եւ ասում եմ ինչի համար, որովհետեւ շարունակվում է այն միտումը, կարծես թե որ 600 տարի, 500 տարի պետականություն չունեինք եւ այլն եւ այլն, ես շատ է սա ծեծվում, դառնում է գիտակցության փաստ եւ նսեմացնում է, ամլացնում է մարդկային գիտակցությունը, պատկերացումը եւ այլն։ Միշտ էր մենք հակառակ պետք է անենք եւ փաստերն ի՞նչն են։ Իհարկե Հայաստանը բոլոր դարերում չէ որ կարողացել է իրենով ընդգրկել հայկական լեռնաշխարհն ամբողջովին, բայց նրա տարբեր հատվածներում պետականության վերականգնման կռիվը միշտ եղել է եւ շարունակականությունն ապահովել է։ Պետության կորստի պայմաններում հայ ժողովուրդն իր անկախության, պետականության վերականգնման ձգտումներն է դրսեւորել։ Դա արտահայտվել է հզոր մշակույթի ստեղծմամբ։ Մենք պատկանում ենք աշխարհյան հազվագյուտ ժողովուրդների դասին, որոնք ունենալով հզոր մշակույթ դարեր շարունակ չեն ունեցել պետականություն։ Ուրեմն մենք ապացուցել ենք մեր գոյությամբ, որ անպայման չէ, որ պետականության դեպքում պետք է ունենա ժողովուրդը մշակույթ։ Իհարկե պետականությունը շատ է նպաստում, բայց հայ ժողովրդի անցյալը, սկսած Գրիգոր Նարեկացուց եւ մեր էպոսի ստեղծումը, դրանք ոչ միայն կապված են պետականության երազի հետ, այլ ավելի շուտ կապված են Հայաստանի երկրի անկախության եւ ազատության հետ։ Ազգային մշակույթ կարող է լինել, անկախ մշակույթ չի կարող լինել, որովհետեւ առանձին ժողովուրդները այդպես լոկալ վիճակում չեն կարող ապրել, հարևաններ ունենք, թշնամիներ ունենք եւ փոխ ներթափանցումներ, փոխ համագործակցություն հոգեվոր նույնիսկ չգիտակցված ենթագիտակցական անպայման պիտի լինի, ել չեմ ասում, որ Հայաստանը այնպիսի աշխարհագրորեն այնպիսի դիրք է գրավում Եվրոպայի, Ասիայի խաչմերուկում, փաստորեն արևելքի եւ արևմուտքի խաչմերուկում, որ ինքը արևելքից վերցրել իր միջով անցկացրել փոխանցել է արևմուտքին, արևմուտքից վերցրել իր միջով անցկացրել փոխանցել է արևելքին, իր միջով անցկացնելը դե հենց դա մեր ազգային մշակույթն է, որը ինչքան արևելյան է, նույնքան էլ արևմտյան է։ Ազգային արժանապատվությունը բարձր պահելու, ազգի կորովը զորացնելու յուրահատուկ միջոց է բարձրարվեստ գրականության մշակույթի ստեղծումը։ Երկու շատ կարևոր հանգամանքներով է ընդդացել մեր ճակատագիրը, դա եղել է եկեղեցին եւ դա եղել է հայոց մշակույթը։ Եվ պատկերացրեք,
շատ հուշկու ստեղծագործություններ, որոնք ստեղծվեցին 19-րդ դարում, Թումանյանը, Իսահակյանը, ամբողջ արևմտյան պոեզիան, հետագայում Տերյանը եւ մեր Արցակը, Շիրվանզադեն, մեր Սունդուկյանը, Ռաֆին, սրանք բոլոր ստեղծվել են պետականության, պետականություն չի եղել, եւ հայ գրողները Թիֆլիսում հավաքվեցին, որոշեցին առաջադեմ եւ ամենաերտասարդ եւ ամենատաղանդավոր գրողները ստեղծեցին Վերնատունը։ Դրա գաղափարի հիմքում 3 անուն են ընկած՝ Ղազարոս Աղայան, Հովհաննես Թումանյան եւ Ավետիք Իսահակյան։ Հետագայում Վերնատուն շուրջը արդեն երբ լինում էր այլ Սողոմոնը, Կոմիտասը, երբ լինում էր Թիֆլիսում, նա էր մասնակցում, մշտապես մասնակցում էր Ավետիս Սահարոնյանը, Լևոն Շանթը, Նիկոլ Աղբալյանը, Դերենիկ Դեմիրճյանը, նկարիչ Բասին Ջահյանը, Մարտիրոս Սարյանը։ Դա հայ մշակույթի համար Վերնատունը եղավ կատես այն, որ հետագայում արդեն խորհրդային տարիներին եղան տարբեր ստեղծած մշակույթային միությունները։ Մենք ավելի երկար, ահագին երկար ժամանակ, մի քանի հարյուրամյակ պետականություն չենք ունեցել, բայց մեզ որպես ազգ հենց մեր մշակույթը եւ լեզուն են պահել, մեր ազգային ինքնությունը, այսինքն այնքան են պահել, որ մենք նորից ձեռք բերեցինք մեր պետականությունը։ Թվում է, թե տրամաբանությունից դուրս էր, որ 15 թվականի մեծ հայոց մեծ եղեռնից հետո մենք կարողանայինք ստեղծել, առաջին հանրապետությունը ստեղծել, այսինքն պիտի ազգային ինքնությունը կորցրած առնական մի զանգված ցեղախումբի վերածվեինք, ինչպես շատ մեծ ժողովուրդներ պատմության թատերաբեմից դուրս եկան, այսօր էլ իրենք դեռ քանակով կարող են մեզնից շատ են, բայց չեն կարողանում պետականություն, կորցրեցին շատ կարևոր բան։ Ինձ թվում է, որ քանակը չէր այստեղ, որ կորավ, ասենք ասորիները, ես շատ ցավում եմ, որտեղ մեծ սեմական մշակույթի ասորիները չեն կարողանում պետա, չգիտեն իրենց տեղը որտեղ գտնեն, որ գոնե նույնիսկ ավտոնոմ տարածք գրավեն։ Քրդերը տեսնում եք, գիտեք մեզնից ինչքան շատ են, պետություն չունեն։ Հայ մշակույթի շատ գործիչներ ազգային խնդիրներին անդրադարձել են նաև ոչ գեղարվեստական գործերում։ Հովհաննես Թումանյանն իր հոդվածներից մեկում գրում է. 1912 տարի մի անհավասար կռվի մեջ միսն ատամնառած մաքարում ու տանջվում է ժողովուրդը, կոտորվում ու փչանում է ժողովուրդը։ 1912 տարի է արևելքի բոլոր հզորներն ու բարբարոսները արյունով ու արտասուքով հեղեղում ու ողողում են ես երկիրը։ Այս ամենը դալերով տեսնող ժողովուրդը անշուշտ մի իմաստություն պիտի հաներ ու սովորեր այսքան դառը փորձերից ու փորձանքներից, մի քաղաքականություն պիտի ստեղծեր ու մշակեր, և հայ ժողովուրդը ստեղծեց ու մշակեց իր համար գլխապահության, ինքնապաշտպանության քաղաքականությունը։ Հովհաննես Թումանյան։ Մենք առաջին հերթին մեր ֆիզիկական գոյությունը պահպանելու համար մենք մղել ենք անդադար պատերազմներ, ազատագրման, մեր անկախության պատերազմներ, և դրա համար էլ հենց հայոց պատմությունը մեծ են խորենացու։ Դա պատմություն է մաքարման ու հերոսական դիմադրության, այն հավատ, այլ բարբարոս, մեզանից որակով և իրենց անմշակույթ կասեի տարերի ժողովրդների ցեղերի հետ։ Եվ ահա մենք հասկացել ենք հայերս, որ կերտելով մեր մշակույթը, մենք նրանով փոխարինում ենք պետականության կառույցը, և մշակույթը դառնում է այն գմբեթը, որը հիմք է տալիս, որ ժողովուրդը մնա որպես ազգ։ Մենք պայքարում էինք ի վերջո դեռ 70-ական թվականներից ռուսացման, այ ռուսական դպրոցներ, ռուսացման դեմ պայքարում էինք չախտոտված, որովհետև ի վերջո մենք կարդում էինք նույն հրաշալի գրքերը, նույն Բուլգակովն էին կարդում, Պաստերնակն էին կարդում, Բելով էին կարդում, Ռասպուտին էին կարդում, ես չթվարկեմ, ինչ-որ Մոսկվայի ամենակրթված մտավորականը։ Այսօր նույն բանը, պրոցեսը չի կատարվում, այսօրվա սերունդը Աբդայ կամ Վուլֆ չի կարդում, Սելինջեր, Բրեդբերի չեն կարդում, կարդում են բոլորովին այլ բաներ, որոնք Ամերիկան իր ընտրանուն չի մատուցում, այսինքն երրորդ աշխարհի այս ծայրամասային, ես ուզեցի տանջալիորեն բացատրել հենց այս ծայրամասային մտածողությունը, այնինչ այսքան երկար
խոս սկսելուց հետո ուզում եմ ասել, որ երկրագունդը ըստ երևույթին ունի շատ հետաքրքիր, մի քիչ միստիկ բան է իմ ասած, բայց շատ երկար եմ սրա մասին մտածել և չեմ կարող չասել կայթակությանը, չեմ դիմանում, ունի իր հոգևոր մշակութային կենտրոնները, ասենք հիմալայները, չէ, ասում են, կամ հարավային Ամերիկայում ասում են Անդերը, ամբողջ այդ մայաների, ինկերի, ացտեկների հոգևոր կենտրոնները, արշեք ժառանգությունը, որ մինչև հիմա առեղծվածային է, նույն բանը կարծում եմ, որ Արարատյան կենտրոնն է, Արարատյան մշակույթը, մենք քրիստոնեությունից առաջ չգիտեմ ինչպես է եղել, բայց կարծում եմ այն ժամանակվա հայերն էլ գիտեին, որ Արարատ լեռ, Արարատ է ինքը, հենց այնպես պարսար չի, և պատահականորեն շատ ինչու Կիլիմանջարոն չհայտնվեց աստվածաշնչում, հենց այնպես չհայտնվեց Արարատը աստվածաշնչում որպես բիբլիական լեռ, հենց այնպես չգրվեց, որ Եդեմը հենց այս Տիգրիս և Եփրատ գետերի բանում է, խաչուղիում է հայտնվել, ուրեմն ինչ-որ մի հետաքրքիր իմաստ գոյություն ունի այս բոլորի մեջ, հենց այնպես ոչ մի բան չի ստեղծվում։ Հայության ազգային ձգտումներն իրականություն դարձան 1918-ի մայիսին, հրճակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, կրկին օղակելով հայոց պետականությանը շղթան։ Մենք ազգային ազգագրական կռվով ուրեմն տեղաշարժվեցինք այդ ոլորտ մեր պատմական զարգացման թելադրանքով, բայց պետականության վերականգնում ուրեմն 18 թվականին, մինչև հայտել մեր ժողովրդի պատմության մեջ բացառիկ դեր խաղացած Վանի ինքնապաշտպանությունը, որը ըստ էության Հայաստանի ազգային պետականության առաջին փորձն էր, որը որոշ չափով հաջողվեց, և պատահական չի, որ Արամ Մանուկյանը վերադարձ ուրեմն ուղարկվեց Հայաստան ստեղծելու համար։ Ուրեմն այս բոլորը խոսում են այն մասին, որ պետականության համար պայքարը հայ ժողովրդի համար միս արյան պայքար է եղել, և դա փաստվեց նաև մեր օրի ազատամարտի ընթացքում, և տեսեք ինչ է ստացվում, հետաքրքիր մի իրողություն եղավ խորհրդային տարիներին, ուրեմն մենք կարողացանք երկու պետականություն ստեղծենք, պատմական հանգամանքներն այնպես թելադրեցին, որ չեղավ միացնյալ Հայաստանը ամբողջական որոշակի ակտի տեսակետից, բայց փաստորեն երկու պետականություն Հայաստանի Հանրապետության անկախության հռչակում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որը Արցախի Հանրապետության ստեղծում։ Ուրեմն երկուսն են կարևորագույն փաստեր են, և սա նորից ասում է, կարևորում է այն իրողությունը, որ մեր ժողովրդի պատմությունը քաղաքական իմաստով պետականության վերականգնման և պետականության ամրապնդման պատմություն է։ Հայաստանի Հանրապետությունը իր պետականությունը վերականգնեց 1918-ին, կորցրեց անկախությունը 1920 թվականի վերջին, բայց այդուհանդերձ պետականությունը հայկական չընդհատվեց, և այդ պետականությունը տարբեր դրսևորումներով, տարբեր եղանակներով գուցե նոմինալ պահպանվեց մինչև 1990 թվականը, և այդ պետականության հիման վրա 1990 թվականին նախաձեռնվեց Հայաստանի անկախացման գործընթացը, որը ի վերջո հանգեցրեց 1991 թվականին Հայաստանի որպես միջազգային իրավունքի սուբյեկտ վերածնմանը և պետականության և անկախության վերականգնմանը։ Այս տեսանկյունից բավական հետաքրքիր պատմություն անցավ Հայաստանի Հանրապետությունը ճանաչման տեսանկյունից, թեև անկախացավ սեպտեմբերի 21-ին, այդուհանդերձ ՄԱԿ-ի անդամ կարողացավ դառնալ միայն 92 թվականի փետրվարին, և մինչ այդ կարծես թե մասնակի ճանաչված պետություն էր, որովհետև մինչև ՄԱԿ-ի անդամ դառնալը Հայաստանին ճանաչել էին փոկրատիվ քանակությամբ պետություններ, մասնավորապես Արգենտինան, Ռումինիան, բայց միջազգային իրավական տեսանկյունից կարող ենք վստահաբար ասել, որ Հայաստանի Հանրապետության միջազգային իրավասուբյեկտությունը ճանաչվեց անմիջապես անկախություն հռչակելուց հետո, որովհետև մենք համենայն դեպս մի քանի, ոչ շատ, բայց մի քանի պայմանագիր ունենք միջազգային իրավական, որոնք կնքվել են Հայաստանի Հանրապետության և այլ պետությունների միջև, մինչև Հայաստանի ՄԱԿ-ին անդամակցելը։ ՄԱԿ-ի անդամակցումից հետո իհարկե Հայաստանին միջազգային իրավական ճանաչումը էլ ավելի լուրջ մակարդակի վրա բարձրացվեց, կարծես թե 92 թվականից այսկոմ Հայաստանի միջազգային իրավական սուբյեկտությունը որևիցե մեկը կասկածի տակ չի դրում և որևիցե մեկը երբևիցե չի վիճարկել։ Հայաստանի առաջին հանրապետությունից հետո երկրորդ հանրապետությունը
հնարավորություն տվեց մեզ քանակ նաև, ազգաբնակչության քանակ, ինչ-որ ձևով լրացնել 15 թվականի ողբերգությունից հետո կամ այս ժողովրդի ցրիվ գալու, աշխարհասփյուռ դառնալու գաղափարից հետո, բայց մենք նաև որոշակիորեն հետաքրքիր կենսոլորտում հայտնվեցինք ռուսական հսկա մշակույթի կենսոլորտում հայտնվեցինք, որը բարերար ազդեցություն ունեցավ, ի վերջո համալսարան ունեցանք, ի վերջո դպրոցներ լուրջ պետական բանով ստեղծվեց տանիքի տակ, բայց ծայրամասային մտածողությունը եղավ, կենտրոնը Մոսկվան է, մենք ծայրամասում ենք գտնվում։ Ի դեպ ասեմ, որ հիմա կենտրոնը Մոսկվան չի, թե մի սերունդ կա և իմ սերունդն էլ դժբախտաբար դրա մեջ է, որ էլի այդ ծայրամասային մտածողության բաներ ունի, այնուամենայնիվ շատերը դեռևս չեն կարողանում ազատվել այդ ծայրամասի գաղափարից, բայց այսօր մենք պաշտոնական, պետականորեն, սահմանադրորեն անկախ երկիր ենք համարվում, սակայն Մոսկվայից թվում է, թե ազատվել ենք կամ ազատվում ենք և ազատ երկրի քաղաքացու հոգեբանություն ենք ուզում կերտել, սակայն այն ինչից, որ մենք օգտվում էինք սովետական կայսրության սահմանների ներսում, այն ինչ-որ մոսկովյան ամենամեծ բարձր ընտրանին հոգևոր սնունդ էր ստանում, նույնից օգտվում էինք մենք։ Այսօր մենք երրորդ աշխարհի հոգեբանություն ենք ձեռք բերում, այս ազատությունը շատ տարօրինակ բան է։ Ցանկացած պետություն ուժեղը զարգացած տնտեսությամբ, իսկ տնտեսական անկախություն նշանակում է վարել անկախ տնտեսական քաղաքականություն, մտնել այնպիսի տնտեսական կապերի մեջ, հաստատել այնպիսի հարաբերություններ, որոնք բխում են սեփական պետության շահերից։ Երկրները տնտեսապես անկախ գոյատևել չեն կարող։ Տնտեսապես անկախ գոյատևել դա նշանակում է վերադառնալ, վերածվել փակ նատուրալ բնատնտեսության կարգավիճակին, որ աննարին է գլոբալացված աշխարհի պայմաններում։ Փոքր տերությունների կառավարությունների քաղաքական ղեկավարության խնդիրն է կարողանալ գլոբալացման պայմաններում իրենց ազգի ու երկրի շահը ճիշտ զուգակցել ու համատեղել խոշոր պետությունների շահերի հետ, որի արդյունքում, գլոբալացման արդյունքում կարող են ունենալ տնտեսական որոշակի շահեր։ Եվ հենց կառավարությունների խնդիրը պետք է դառնա այս գլոբալացման պայմաններում մաքսիմալ օգուտներ քաղել գլոբալացումից։ Հայաստանի անկախության հռչակումից հետո ընկած ժամանակահատվածի դասերից մեկն այն է, որ իրական անկախության նյութականացումը, տնտեսական անկախությունը ու տնտեսական անվտանգությունը կարող են ձեռք բերվել ոչ թե տարբեր երկրների առաջընթացի լավագույն փորձերի նմանակմամբ, այլ ազգային տնտեսության կայացմամբ ու զարգացմամբ։ Իսկ ազգային տնտեսության կայացման կարևորագույն նախապայմաններից մեկը մարդկային գործոնի արժևորումն է, այլ խոսքով սոցիալական բաղադրիչի գերակայությունը բոլոր գործընթացներին։ Որքան հզոր է տվյալ երկրի տնտեսությունը, այնքան առավել ապահովագրված ու անվտանգ է այդ երկրի անկախությունը։ Տնտեսական հզորության ամրապնդումը տնտեսական անվտանգության ու նաև ազատության անվտանգության երաշխիքներից մեկն է։ Ահա թե ինչու այսօր աշխարհի գրեթե բոլոր երկրների կառավարությունները ձգտում են տնտեսական աճ ապահովել իրենց ազգային տնտեսություններում, որպեսզի առավել անկախ լինի իրենց երկիրը, բայց բացարձակ առումով անկախ տնտեսություն ու անկախ երկիր աշխարհի երեսին գոյություն ունենալ այսօրվա պայմաններում չի կարող լինել։ Համաշխարհային ճգնաժամը ցայտուն կերպով դրսևորեց ազատական տնտեսության արատները։ Մասնագետներն արձանագրում են, որ աշխարհում չի մնացել որևէ երկիր, որն ունենա բացարձակ ազատական տնտեսություն։ Համաշխարհային հնայի համախառն ներքին արդյունքի գրեթե 1/3-ը ներկայում սարտադրվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, որտեղ ապրում են բազմաթիվ ազգեր ու ժողովուրդներ, բայց նրանց կողմից ստեղծված այդ հիմնան վերագրվում է հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված հիմնան համախառն ներքին արդյունքը իհարկե բավականին փոքրացավալ ու աննշան ամբողջ համաշխարհային համախառն ներքին արդյունքի մասշտաբով, բայց դա է մեր ազգային տնտեսության մասնաբաժինը ամբողջ համաշխարհային հնայում։ Այսօր վաճառության 1/3-ից ավելին տալիս է Ամերիկայի Միացյալ Նահանգները, այնուհետև մեծ հնա ունեն Եվրոգոտու երկրները,
Չինաստանը, Հնդկաստանը, իսկ մեր նման փոքր պետությունները իհարկե ունեն փոքր մասնաճաշին, որը մինչև անկախություն ընդհանրապես չունեին։ Իհարկե ժողովուրդը պետականություն չունենալու պայմաններում չի կարող ունենալ նաև ազգային տնտեսություն։ Եվ դա բնական է։ Տարբեր երկրներում բնակվող տարբեր ազգի ներկայացուցիչներ իրենց մասնակցությունն են ունենում տվյալ երկրի ազգային տնտեսությունների ձևավորման գործում, բայց դա ազգային տնտեսություն համարել մենք չենք կարող։ Նրանք հաստատում են տվյալ երկրի ազգային տնտեսությունը, ուժեղացնում են նրա բաղադրամասերը և ավելացնում ստեղծվող համախառն ներքին արդյունքը, բայց համարել դա տվյալ երկրի տնտեսություն մենք համարել չենք կարող։ Նրանք կազմում են տվյալ երկրի ազգային տնտեսությունների բաղադրամասերը, բայց երբեք ազգային տնտեսություն անվանել չեն կարող։ Աշխարհի բազմաթիվ երկրներում գոյություն ունեն հայազգի մեծ գործարար ներկայացուցիչներ, հսկա բնակ մտավոր ներուժ, որոնք իրենց մասնակցությունն են բերում այդ երկրների համախառն ներքին արդյունքի, այսինքն հնայի ձևավորման ու մեծացմանը, սակայն դա վերագրել հայազգին տվյալ երկրում մենք չենք կարող։ Բոլոր դեպքերում ստեղծված նոր արժեքները տվյալ երկրի տարածքում ստեղծված վերագրվում են տվյալ երկրին, տվյալ պետականությանը և ոչ թե այն ազգերին, որոնք ձևավորում են տվյալ երկրներում հնայի այս կամ այն բաղադրամասերը։ Անկախություն չի նշանակում մեկուսացում։ Քաղաքական անկախությունը ենթադրում է լայն կապեր, սերտ հարաբերություններ, ավելի համակողմանի ու տարաբնույթ համագործակցություն արտաքին աշխարհի հետ, քան կախյալ կամ կիսանկախ կարգավիճակը։ Պետականության գոյությունը ինքնին դեռևս չի կարող դիտվել որպես անկախության գոյության փաստ, որովհետև պետականություն կարող է գոյություն ունենալ, պետականակերպ կազմավորումները կարող են լինել, բայց նրանք լինեն կիսանկախ կամ ոչ անկախ։ Նույնիսկ կարող են լինել դեպքեր, երբ բավական երկար ժամանակ հա պետությունը, պետականությունը գոյություն ունի որոշակի այլ պետության շրջանակների մեջ, և այդ պետության շրջանակների միջոցով է փորձում իրականացնել հա կայանալ և վերացել անկախ պետության և դրա իման վրա ստեղծել անկախ պետություն։ Անկախությունը և պետականությունը լինելով միմյանց մոտ հասկացություններ, միշտ չէ, որ իրականում համընկնում են։ Ինչ վերաբերում է արցախյան անկախությանը և արցախի անկախության հռչակմանը, ապա սա իհարկե շատ ավելի խրթին երևույթ էր, քան Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումը, և խնդիր կայանում էր նրանում, որ թեև Լեռնային Ղարաբաղը անցավ այն բոլոր փուլերը, որոնք անհրաժեշտ էին անկախ պետություն ստեղծելու և հռչակելու և զարգացնելու, կայացնելու համար, այդուհանդերձ այն ժամանակվա և միջազգային իրավունքը և միջազգային իրավական և միջազգային հարաբերությունների մակարդակը թույլ չտվեց, որպեսզի Լեռնային Ղարաբաղը ամբողջական ծավալով վերածվի միջազգային իրավունքի սուբյեկտի այն առումով, որ ճանաչվի և կարողանա դառնալ միջազգային հանրության լիիրավ անդամ։ Եվ այստեղ մենք կրկին բախվում ենք այն նույն խնդրին, որը վերաբերվում է ճանաչման դերին, կճանաչման դերակատարությունը միջազգային իրավունքի սուբյեկտի ստեղծման և գործունեության ոլորտում։ Երկու հիմնական տեսություններ կան այս հարցում՝ սահմանադիր տեսություն և հռչակագրային։ Սահմանադիր տեսությունը պարտադիր պայման է դիտում պետության ստեղծման ճանաչված լինելը այլ սուբյեկտների կողմից։ Հռչակագրային տեսությունը պայման չի դնում ճանաչման առումով և չի պարտադրում, որպեսզի պետությունը անպայմանորեն ստանա ինչ-որ մեկի ճանաչումը, որպեսզի դիտվի միջազգային իրավունքի սուբյեկտ, որպես այդպեսին դառնա պետություն։ Այդուհանդերձ պետք է նշեմ, որ այսօր թեև հռչակագրային տեսությունը, այսինքն այն, որ ճանաչումը որևիցե իրավաստեղծ նշանակություն չունի, ընդունվում է միջազգային իրավունքի բոլոր մասնագետների կողմից կամ ճնշող մեծամասնության կողմից, փաստացիորեն իհարկե անհրաժեշտ է լինում ճանաչման, որպեսզի պետությունը կարողանա դառնալ միջազգային շփման լիիրավ սուբյեկտ։ Սա է այն խնդիրը, որը այսօր առկա է Լեռնային Ղարաբաղի պետականության կայացման գործում ճանաչված չլինելու խնդիրը։ Փորձեմ պարզապես հետևյալ ձևակերպումը տալ, չգիտեմ ինչքանով այն ընկալելի կլինի հեռուստադիտողի համար։ Անկախ նրանից, որևիցե մեկը ճանաչում է ինձ կամ ձեզ, դուք շարունակում եք գոյություն ունենալ, կամ ես շարունակում եմ գոյություն ունենալ, և ճանաչումը ըստ էության բերում է որոշակի լրացուցիչ քաշ տվյալ պետականությանը, բայց եթե պետությունը իրոք իզորու է գոյատևել, ապա ճանաչումը վաղ թե ուշ վրա կհասնի։ Ես կարծում եմ, որ ժամանակակից
սերունդը, պետականության արկա ձևերը պետք է իդյալ որոնեն։ Այն նպատակը գերակույն չափորոշիչը, որին ձգտելու են արկա պետականությունները և մի որոշումով, որ նահանջին այլևս պետք է վերջ տրվի, այլ պետք է հետ վերադարձվի, հետ ընթացող և ինչ նկատ ունեմ։ Ուրեմն, դրա համար անհրաժեշտ է մի գաղափար, նպատակ, ինչ ենք ուզում, ոչ միայն որպես արկակեցություն, այլ նաև փիլիսոփայական իմաստ ինչի մեջ պետք է տեսնենք։ Եվ ես առումով հիշում եմ Նիկոլ Աղբալյանի ելույթը 1919 թվականին Ալեքսանդրապոլում հունվարին Հայաստանի առաջին հանրապետության առաջին համալսարանի հիմնադրման օրը։ Նա ինչ էր ասում, նա շատ մի հետաքրքիր միտք է արտահայտում, ասում է, որ այսօր մենք հայկական լեռնաշխարհում վառելով լուսավոր մի ջահ, կարծում ենք, որ այդ ջահը պետք է բոցավառվի և իրենով լուսավորի եվրոպական ամերձավոր միջին արևելքի տարածաշրջանը։ Այսինքն, սա առարկայական չի կոնկրետ, կոնկրետ իրողության հարցադրում չի, այլ հայ ժողովրդի առաքելության հարցադրումն է, որ այո, նա նորից վերագտնելով իր պետականությունը պետք է դառնա մերձավոր միջին արևելքի առաջավոր պետություններից մեկը։ Եվ ես կարծում եմ, որ եթե այսօր այս իդեալը մենք որդեգրում ենք, դառնում է մի սուարյուն մտածողություն հայության, մենք ոչ միայն իսկապես դուրս կգանք առաջավոր բնակեցներ, այլ նաև տոն կտանք տարածաշրջանի զարգացումներին, մասնավորապես նկատունենամ ունեմ Հայաստանի քաղաքակրթությունը և հայ մշակույթի զարգացումը։ 19-ամյա հայկական նոր պետականությունը նոր խնդիրներ է առաջադրում։ Ժամանակակից սերունդը պետության կառուցման ճանապարհին նոր չափորոշիչներով պիտի առաջնորդվի, և դրա համար իրական հեռանկարներ կան։ Այսօրվա պրագմատիկ ճակերտներում ասած մտածողությունը, կարծում եմ, որ պետք է ինքը փոխի իր ընթացքը, վերցնի մասշտաբային մտածողություն, և այդ իմաստով ես հստակ եմ, որ Հայաստանն իր պետականության դուրս կգա նորից նախկին ճանապարհ տարածաշրջանի ուժեղ, խզոր և ուրեմն կազմակերպված պետություն մի նշանաբանով։ Մենք պետք է ազգովին, կարծում եմ, նշանաբան ունենանք, անցյալին այլևս ոչ, Հայաստանի նահանջին ոչ, Հայաստանը պետք է ընթացք վերցնի նորից իր հողահավաքը, իր հայրենահավաքը, իր ժողովրդի հավաքը և դառնա այն պետականությունը, որ ժամանակին եղել։ Այսինքն, մենք ես նորից չեմ ասում, ուղղակի վերադառնալ արմատներին շատ լայն իմաստով, ամեն ընդգրկումով, և ես իմաստով կարծում եմ, մենք կարող ենք հաջողություն ունենալ։ Ես վստահ եմ, որ բոլոր հնարավորությունները մենք ունենք, որտեղ կա մարդկային ռեսուրս է, ինչ որ հայկական ընդունակությունն է, ուղղակի ուրեմն հայկական ձգտումն է։ Լինի իդեալը, խնդիրը կլուծվի, ես դրանում չեմ կասկածում։ Անկախությունը, պետական անկախությունը մեծագույն արժեք է այն կերտած ժողովրդի համար։ Մեզ մեր մշակույթը պահեց որպես ազգային հավաքականություն, այսօր էլ պահում է, հսկայական, մեզնից շատ-շատ են դրսում, շատերը կան, բայց մեր մշակույթը տարօրինակ ինչ-որ հատկանիշ ունի, և առաջի հերթին, երբ որ ասում եմ մշակույթ, առաջին հերթին լեզուն ես նկատի ունեմ, մեր գրականությունը նկատի ունեմ, մեր հոգևոր մտածողության բանը, և ինչու՞ չէ նաև գուցե և քրիստոնեությունը, քրիստոնյա լինելու հանգամանքը, այս բոլորը մեզ որպես ազգ պահեցին, մենք չվերադարձանք ցեղախմբի հոգեբանությանը, և եթե դա չլիներ, ուրեմն կարելի է ազգային մշակույթ ունենալ առանց պետության, բայց եթե որ պետություն ունենք, պետությունը սահմանապահ զորքի դեր պիտի խաղա այդ մշակույթը աղճատելուց։ Այսօր ես չեմ կարծում, որ մենք շատ զորավոր ձևով ենք այդ բանը անում, այսօր այս ներթափանցումների, վտանգավոր ներթափանցումների, ոչ թե այն ներթափանցումների, որ քիչ առաջ ասացի, եւ որ ժողովուրդը ինքնա բնաստով ժողովուրդը ծովի պես բան է, ինչ որ իրեն պետք է վերցնում է, ինչ որ աղբետ թափում է դուրս, սա հետաքրքիր է, չէ՞, ծովում բոլորս էլ եղել ենք, տեսել ենք այդ պրոցեսը, ալեկոծություններից ինչ աղբաս է գալիս է, հետո մեկ էլ դուրս է թափվում ու էլի նորից մի քանի օր հետո կամ մի օր հետո տեսնում ես մաքուր ջինչ, մաքուր ժողովուրդն էլ է այդպես, ինչ որ իրեն պետք չի օտարում, մենք այսօր խոցելի ենք դարձրել ժողովրդին, որովհետև պետությունը օրենքներ է ընդունում, պետությունը հանգստացնում է ժողովրդին, որ ինքը կպաշտպանի այդ արժեքները, և մեկ էլ հանկարծ տեսնում ես, որ
միշտ չի որ կարողանում է պաշտպանել, մենք դառնում ենք ըստ երևույթին, ասենք սովետի ժամանակ վրացիները ճիշտն ասած պիտի խոստովանեն մեզանից շուտ սկսեցին աղմկել ռուսական դպրոցների այդ հայոց լեզուները, ռուսական պետական լեզուն ռուսերեն դարձնելու դեմ պայքարի առաջարկ մարտիկներից էինք եւ հաջողեցինք, որովհետեւ ազդումը հավասար է հակաստմանը։ Մենք զգում էինք, որ մենք կայսրության մի հատված ենք, որը ուզում է մեզ կլանել։ Այսօր մենք կարծում ենք ազատ անկախ երկիր ենք եւ ոչ ոք մեզ չի, այսինքն զգոնությունը սթափ, վտանգը կանխորոշելու զգոնությունը կորցրել ենք։ Հիշենք դարձյալ Հովհաննես Թումանյանին, նրա սրտի խոսքը 1918 թվականի մայիսի 28-ին վերականգնված հայոց պետականության մասին. Մեր սերունդը այն սերունդն է, որ դեռ 3 ազատ Հայաստան էր երազում։ Ազատ Հայաստանը ին երազում ռուսահայը, տաճկահայը, պարսկահայը եւ բոլոր հեռավոր գաղութները։ Ինչ ասես, որ չէր դա գրեթե ամեն հայ, միայն թե աչքով տեսներ ազատ Հայաստանը։ Ու հանկարծ արդեն իրականություն է երեկվա մեծ երազը, ազատ է Հայաստանը, ամբողջ աշխարհի կողմից ճանաչված ինքնուրույն հանրապետություն է նա, իր երրագույն դրոշակով կանգնած է մյուս պետությունների շարքում։ Հովհաննես Թումանյան, օգոստոս 1919 թվական։ Հայ ժողովրդի մեծ զավակի այս խոսքը նույնությամբ կարելի է վերագրել նաև Հայաստանի երրորդ հանրապետության ստեղծմանը 1991-ի սեպտեմբերի 21-ին։ Սեպտեմբերի 22-ին չորեքշաբթի օրը առաջինի եթերում դիտեք 8:05-ին Քրիս Կոլորադո եւ Գալակտիկ Ֆուտբոլ բազմասերիանոց մուլտֆիլմերի հերթական մասերը։ Ժամը 9-ին վերջին լուրերի թողարկման փայլուր, 9:35-ին երջանկության մեխանիկա, 10:35-ին Ռուբիկոն, 11:50-ին ինտերակտիվ, 1001-ի ռիթմը, 12:25-ին ականատես իրական պատմություններ, 12:50-ին հանուն սիրո, 402 եւ 403-րդ մասերի կրկնությունը։ Ժամը 13-ին վերջին լուրերի թողարկման փայլուր, 14:35-ին Կյանքի կարուսել, 282 եւ 283-րդ մասերի կրկնությունը, 15:50-ին Աննա Բազմասերյանոց ֆիլմի վերջին երկու մասերի կրկնությունը։ Ժամը 17-ին վերջին լուրերի թողարկման փայլուր, 17:50-ին Հրապարակում, 18:10-ին Երջանկության մեխանիկա, Նազենի Հովանիսյանի հյուրն է Լոս Անջելեսի երիտասարդների ընտանիքը։ Եթե անկախություն չկա, մենք բամը չենք, մենք պետք է գործենք, որպեսզի չգործենք, մենք պետք է բավանենք անկախությունը։ Ժամը 19-ին հանուն սիրո, մաս 404-րդ, 19:55-ին հայլուր ինդեքս, 20:05-ին Կյանքի կարուսել, մաս 284-րդ, ժամը 21-ին օրվա կարևորագույն իրադարձությունները կներկայացնի հայլուրի հիմնական թողարկումը, 21:30-ին Աննա Բազմասերյանոց ֆիլմի 128-րդ մասը, ժամը 22-ին ծանրամարտի աշխարհի առաջնություն, կանայք 69 կիլոգրամ քաշային կարգ, ուղի հերացակում, ուղի կեսգիշերին հանուն սիրո, մաս 404-րդ, բազմաժանր հաղորդումներ, լուրեր, կարծիքներ ու ֆիլմեր ամեն օր ներկայացնում է առաջինը։